Արդեն մի քանի տարի է անալիտիկ կենտրոնն անցկացնում է ԱՍ մրցանակաբաշխությունը։ Այս անգամ մրցանակաբաշխությունն ընդգրկել է արդարադատության ոլորտը։ Թեմայի մասին առավել մանրամասն կզրուցենք անալիտիկ կենտրոնի հիմնադիր տնօրեն Անի Հովանիսյանի հետ։ Բարև ձեզ, Անի։ Բարև ձեզ։ Մի փոքր կմանրամասնեք, թե ինչ է իրենից ներկայացնում ԱՍ արդարադատություն մրցանակաբաշխությունը։ ԱՍ արդարադատություն մրցանակաբաշխությունը նշանակում է, որ նոմինացվում են արդարադատության ոլորտում գործող անձիկ, մասնավորապես դատավորներ, դատախազներ, փաստաբաններ, գրեակատարողական հիմնարկներ, այսինքն ողջ այն գործիչները, ովքեր գործունեություն են ծավալում հենց արդարադատության ոլորտում։ Ինչի արդարադատության, քանզի ինչպես գիտենք, առհասարակ յուրաքանչյուր երկրի և պետության կայացման համար շատ կարևոր է դատական համակարգը, ինչպես նաև արդարադատության անխափան և անաչառ գործունեությունը։ Եվ այս կերպ անալիտիկ կենտրոնը, ինչպես նաև ես, փորձեցինք, այսպես ասած, հասարակություն արդարադատություն ոլորտ կապը ավելի շատ ամրապնդենք և փորձենք այն գործիչներին, ովքեր որ գործում են ի նպաստ հասարակության և վայելում են նրանց հարգանքը, ներկայացնել և հնարավորություն տալ, որպեսզի մյուսները նույնպես հետևեն նրանց։ Որն է մրցանակաբաշխության հիմնական նպատակը։ Նպատակը, ինչպես արդեն նշեցի, դա հասարակություն արդարադատություն համակարգ կապի ամրապնդումն է։ Մենք գիտենք, որ բազմաթիվ մարդիկ, ինչպես նաև հասարակության որոշակի շերտեր, մշտապես դժգոհություններ են հայտնում, մասնավորապես դատական համակարգի հետ կապված։ Իհարկե, յուրաքանչյուր ոլորտ ունի խնդիրներ կամ թերություններ, որոնք պետք է շտկվեն։ Սակայն ես կարծում եմ, որ բացառապես քննադատաբար մոտենալը առհասարակ յուրաքանչյուր հարցին դա շատ սխալ է։ Ուստի և այս կերպ մենք փորձեցինք տալ հնարավորություն հասարակության անդամներին գնահատել այն մարդկանց, ում նրանք հարգում են և նրանց գործունեությունը արդար են գնահատում, և ինչու՞ չէ նաև բացահայտենք այն թերությունները, որոնք որ մենք ունենք արդարադատություն համակարգում, մասնավորապես դատական համակարգում, ինչպես նաև փաստաբանների շրջանակում, թե դատախազության համակարգում։ Սա մի միջոցառում է, որը որ հնարավորություն է տալիս հասարակություն արդարադատություն համակարգ այս կապը հասարակական պլատֆորմում, հարթակում ավելի ամրապնդել և իրապես բացահայտել այն խնդիրները, որոնք գուցեև պետական մարմիններին, չեմ ուզում ասել, տեսանելի չեն, ամեն դեպքում հասարակական հարթակում շատ ավելի այլ կերպ են ընկալվում, և նույն հասարակության անդամներն էլ ավելի բացահայտ կերպով են իրենց խնդիրների մասին խոսում, երբ գիտեն, որ դրանք հայտնում են իրենց մասնիկներից մեկին, հասարակական սեկտորին։ Մրցանակաբաշխությունն անցկացվում է երկու փուլով։ Մի փոքր կասեք, ինչի մասն է խոսքը, ինչպես այն իրականացվում։ Երկու փուլով է անցկացվում մրցանակաբաշխությունը։ Առաջին փուլում, ինչ վերաբերում է դատական համակարգին, ընդգրկված են բոլոր դատարանների դատավորները, փաստաբանների մասով ընդգրկված են այն փաստաբանները, ովքեր որ ավելի հայտնի են հասարակությանը և ավելի հայտնի գործեր են վարել, դատախազների մասով ընդգրկված են վարչական շրջանների դատախազները և իհարկե ամբողջ գրեակատարողական հիմնարկները։ Երկրորդ փուլ անցան դատավորների մասով 10 դատավորներ, ովքեր հավաքեցին ամենաշատ ձայները, և նույնը կիրառվեց նաև մնացած անվանակարգերում ընդգրկված թեկնածուների դեպքում։ Ընդհանուր առմամբ փուլերի մասին կարող եմ այսքանը ասել, այսինքն մենք չուզեցանք որևիցե կերպով նույն դատավորների դեպքում մենք սահմանազատում չդրեցինք և ընդգրկեցինք բոլոր դատավորներին։ Ինչպիսին է քվեարկության կարգը։ Քվեարկության կարգը հետևյալն է, որ առցանց մարդիկ P-ASAM կայքում մարդիկ հնարավորություն ունեն մտնելու, ընտրել անվանակարգը և այն թեկնածուին, որին որ նրանք նախընտրում են, և քվեարկել նրան։ Մեր համակարգը թույլ էր տալիս քվեարկել մեկ թեկնածուին մեկ անգամ, մեկ IP հասցեից։ Մենք իհարկե մեթոդոլոգիան փորձում ենք բարելավել, և եկող տարի, քանզի սա առաջին անգամ էր, որ իրականացում է արդարադատության ոլորտում, եկող տարի գուցե և ներառենք նաև ուսումնասիրությունների մոդելը, այսինքն բացի քվեարկություններից տարվա լավագույն դատավոր և մնացած անվանակարգերում էլ արդեն ընտրվի այդ թեկնածուն, այսպես ասած, մի կողմից ուսումնասիրությունների արդյունքների հիման վրա, մյուս կողմից արդեն քվեարկության հիման վրա։ Բայց այս տարի ընտրվել է զուտ ձայների մեծամասնությամբ։ Քվեարկությունները, ինչպես նշեցի, առցանց էր և յուրաքանչյուր, անկախ նրանից գրանցված են սոց ցանցերում, գրանցված չեն, հնարավորություն ունենք քվեարկելու։ Քվեարկության ընթացքում ամենաշատ ձայները տրվել են քրեակատարողական հիմնարկներին։ Չեք կարծում, ինչով է դա պայմանավորված։ Անկեղծ ասած, մեզ համար էլ էր դա զարմանալի, երբ մենք տեսնում էինք այն ակտիվությունը, ինչպես քվեարկում էին քրեակատարողական հիմնարկների օգտին։ Չեմ կարող ասել, ինչով է դա պայմանավորված։ Գուցե քրեակատարողական, այսինքն բանտարկյալների հարազատներ, ընկերներ, բարեկամներ, չեմ կարող ասել։
Ամեն դեպքում զարմանալի էր։ Քվեարկության ընթացքում եղել են բողոքներ, որ ձայները կրճատվել են։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Այս մասով կարող եմ ասել, որ որոշ թեկնածուների դեպքում կիրառվում էին ավտոմատացված IP-ն փոխող համակարգեր, եւ ստացվում էր այսպիսի պատկեր, որ 10 րոպեվա մեջ X թեկնածուն ստանում էր 10,000 եւ ավելի ձայներ, եւ իհարկե մենք փորձեցինք անխել, մենք քանզի ունեցել էինք նախադեպ ԱՍ քաղաքական մրցանակաբաշխությունը։ Ոստի մենք ունենք արդեն այդ համակարգերը, որոնց միջոցով որ մենք բացահայտում էինք դրանք եւ ջնջում էինք այդ ձայները, այսինքն համակարգը ավտոմատ կերպով ջնջում էր այն ձայները, որոնք որ տրվել էին զուտ համակարգերի միջոցով, այսինքն դրանք կեղծ ձայներ են, այսպես բնորոշենք, եւ իհարկե այդ ձայները պետք է ջնջվեն։ Բողոքներ կային կապված այդ ձայների հետ, սակայն մեզ համար ամենաառաջին տեղում դա վստահությունն է այն մարդկանց, ովքեր տալիս են ձայները իրենց նախընտրած թեկնածուին, եւ երկրորդ դեպքում դա թեկնածուների վստահությունն է։ Քանզի մենք մրցանակաբաշխությունը կազմակերպելով հետապնդում ենք բացառապես մեկ նպատակ՝ հայտնաբերել ոլորտի լավագույններին։ Հենց դրա համար էլ մրցանակաբաշխությունը կոչվում է ԱՍ, այսինքն պետք է հայտնաբերվեն այն մարդիկ, ովքեր իրապես լավագույնն են եւ արժանի են հասարակության վստահությանը։ Ուստի նման մեխանիզմների կիրառումը, այլ առհասարակ յուրաքանչյուր կեղծիքի կիրառումը մեր մրցանակաբաշխության շրջանակներում անթույլատրելի է, եւ մենք իհարկե պետք է հսկենք եւ հանենք այդ կեղծիքները։ Դատական համակարգի տարբերություն մյուսների ավելի փակ է, արդյոք նման մրցանակաբաշխությունները ամրապնդում են հասարակություն եւ դատական համակարգ կապը։ Ասեմ, որ չեմ ընդունում փակ համակարգ ձևակերպումը, քանզի դատական համակարգը դա իշխանության 3 թևերից մեկն է, իսկ ինչպես գիտենք, իշխանությունը դա ծառայում է ժողովրդին։ Ինչպես եւ իշխանության մնացած թևերը, դատական համակարգը նույնպես ծառայում է ժողովրդի շահերին, ծառայում է հասարակության շահերին եւ վերջին հաշվով պաշտպանում է հասարակությանը։ Ուստի այստեղ փակ համակարգի մասին խոսելն ավելորդ եմ համարում, եւ համոզված եմ, որ այս մրցանակաբաշխությունը իհարկե նպաստելու է հասարակություն դատական համակարգ կապի ամրապնդմանը։ Վերջին հաշվով հասարակությունը պետք է գնահատի իշխանությունների բոլոր թևերի գործունեությունը, վերհանի թերությունները, փորձի դրանց լուծումներ տալ, կլինի դա դատական համակարգ, դատական իշխանություն, գործադիր իշխանություն, թե օրենսդիր իշխանություն, տարբերություն չկա։ Եվ ես կուզենամ, որ վերջապես մեր հասարակությունը իրապես մենք ունենանք այնպիսի հասարակություն, որը բացի քննադատելուց կկարողանա նաև խնդիրներ վերհանել եւ լուծումներ տալ այդ խնդիրներին։ Ես չեմ ուզում ասել, որ մենք հիմա ունենք հասարակություն, որը միայն քննադատում է։ Դա իրականում այդպես չէ։ Մեր հասարակությունը շատ լավն է, եւ ես շատ եմ գնահատում առհասարակ հայ ազգին, հայ մարդուն, հայ քաղաքացուն։ Սակայն մենք պետք է փորձենք մի փոքր ավելի այլ կերպ նայել հարցերին, թե իշխանություններին, թե հասարակական խնդիրներին, եւ փորձենք միասին լուծումներ գտնել։ Եվ հենց մրցանակաբաշխության իմաստն էլ ու հիմնական նպատակն էլ այն է, որպեսզի մենք փորձենք այդ կապը բաց պահել հասարակություն, դատական համակարգ, օրենսդիր իշխանություն, գործադիր իշխանություն, ամրապնդենք այդ կապերը, որպեսզի մեր հասարակությունն էլ ավելի ապահով զգա իրեն մեր երկրում ու չլեքի մեր երկիրը։ Եվ վերջին հարցը, երբ է կայանալու մրցանակների հանձման միջոցառումը եւ ովքեր են ներկայանալու։ Մրցանակների հանձման միջոցառումը տեղի ունենալու հոկտեմբերի 8-ին ժամը 1-ին Ջոս համալիրում։ Հրավիրված են մրցանակակիրները, իհարկե բոլոր անվանակարգերում հաղթած մրցանակակիրները, ինչպես նաև հայտնի գործիչներ քաղաքական ոլորտից, հասարակական ոլորտից եւ նաև մշակութային ոլորտից։ Մուտքը բացառապես հրավիրատոմսերով է։ Երևի թե այսքանը մնացած արդեն հենց մրցանակաբաշխության օրը ավելի մանրամասն։ Շնորհակալություն Անի։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր անալիտիկ կենտրոնի հիմնադիր տնօրեն Անի Հովանիսյանը։